Ծիծեռնակաբերդի հուշահամալիրը նվիրված է ավելի քան 1.5 միլիոն հայերի հիշատակին, ովքեր զոհ գնացին թուրքական կառավարության կողմից իրագործված 20-րդ դարի առաջին ցեղասպանությանը։ 1967 թվականից ի վեր, երբ ավարտվեց հուշահամալիրի շինարարությունը, այն դարձավ Երևանի ճարտարապետության անբաժան մասը, վերածվելով ուխտատեղի։ Հայերի դեմ իրագործված ցեղասպանության զոհերի հուշահամալիրը կառուցված է Երևանում, Ծիծեռնակաբերդի բլրի վրա։ Հեղինակն է քանդակագործ Վան Խաչատրյանը։ Ըստ ավանդության, Ծիծեռնակաբերդ անունը այս բարձունքը ստացել է այստեղ ապրող ծիծեռնակների անունից, որոնք օգնում էին հեթանոսական աստվածներ Վահագնին ու Աստղիկին միմյանց լուրեր փոխանցել։ Հուշահամալիրը դարձել է համայն հայության ուխտատեղի։ Ամեն տարի ապրիլի 24-ին 100 հազարավոր հայեր և օտարազգիներ բարձրանում են այստեղ հարգանքի տուրք մատուցելու Օսմանյան կայսրության կողմից Արևմտյան Հայաստանի տարածքում թուրքական կառավարության իրագործած ցեղասպանության զոհերի հիշատակին։ Հուշահամալիրի տարածքը 4500 քառակուսի մետր է, բաղկացած է 3 հիմնական կառույցներից՝ հուշապատ, հավերժության տաճար, վերածնվող Հայաստան հուշասյուն։ Խորհրդային իշխանության օրոք, երբ բացարձակապես մերժված և անընդունելի էր ազգային որևէ գաղափարախոսություն, պարտադրված լռության էր մատնված նաև հայերի դեմ իրագործված ցեղասպանության հիշատակումն ու զոհերի հիշատակի ոգեկոչումը։ Մինչ հուշահամալիրի կառուցումը հայ ժողովուրդը հայերի դեմ իրագործված ցեղասպանության զոհերին իր հարգանքի տուրքներ մատուցում այցելելով Կոմիտասի Պանթեոն։ Իսկ 1967 թվականից ի վեր մարդկանց բազմահազարանոց թափորը շարժվեց դեպի Ծիծեռնակաբերդի բարձունք։ Կոթողի բացումը, որը տեղի ունեցավ 1967 թվականի նոյեմբերի 29-ին, խորհրդային Հայաստանի 47-րդ տարեդարձի օրը վերածվեց քաղաքական և մշակութային խոշոր իրադարձության։ Հազարավոր մարդկանց թվում Ծիծեռնակաբերդ հայերի դեմ իրագործված ցեղասպանության զոհերի ոգեկոչման հիշատակը հարգելու են եկել խորհրդային Հայաստանի կառավարության բոլոր ղեկավարները։ Լայն իմաստով հայերի դեմ իրագործված ցեղասպանությունը ընդգրկում է 1894-ից 1923 թվականները Արևմտյան Հայաստանի տարածքում, Օսմանյան կայսրության և Թուրքիայի տարբեր վարչակարգերի կողմից ծրագրված ու հայ ժողովրդի նկատմամբ իրագործված ցեղասպանական քայլերը, հայրենազրկում, հայության ոչնչացման ուղված զանգվածային կոտորածները, էթնիկական զտումները, հայկական պատմամշակութային ժառանգության ոչնչացումը, ինչպես նաև ցեղասպանության ժխտումը պատասխանատվությունից խուսափելու, կատարած հանցագործություններն ու դրանց իրավունքները լռության մատնելու կամ արդարացնելու բոլոր փորձերը, որպես հանցագործության շարունակություն և նոր ցեղասպանություններ իրականացնելու խրախուսանք։ Հայերի դեմ իրագործված ցեղասպանությունն իրականացվել է մի քանի փուլերով՝ հայ զինվորների զինաթափում, հայերի ընտրողական տեղահանություն սահմանամերձ շրջաններից, ինչպես նաև հայերի զանգվածային տեղահանություն ու սպանություն։ Ցեղասպանության թանգարան ինստիտուտը բացվեց 1995 թվականին, երբ նշվում էր հայերի դեմ իրագործված ցեղասպանության 80-րդ տարելիցը։ Թանգարանի կառույցը ինքնին բացառիկ նախագիծ ունի։ Թանգարանն ապահովում է էքսկուրսիաներ հայերեն, անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն և ռուսերեն լեզուներով։ Հայաստանի Հանրապետություն ժամանած պաշտոնական պատվիրակությունների այցելությունը հայերի դեմ իրագործված ցեղասպանության թանգարան նախատեսված է պետական արարողակարգով։ 2015 թվականի ապրիլի 21-ին տեղի ունեցավ հայերի դեմ իրագործված ցեղասպանության նոր ցուցադրության պաշտոնական և հանդիսավոր բացումը։ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրը, թանգարանը և հարակից տարածքը հիմնանորոգվել են Ծիծեռնակաբերդ բարեգործական հիմնադրամի միջոցներով։ 2011 թվականից մեկնարկեց հայերի դեմ իրագործված ցեղասպանության թանգարանի նոր մշտական ցուցադրության դիզայներական նախագծումը։ Թանգարանի ցուցադրական տարածքը ընդարձակվել է 2.5 անգամ, հասնելով 2400 քառակուսի մետրի։ Հայաստանում առաջին անգամ կիրառվել են համաշխարհային թանգարանային գործում մեծ տարածում գտած նոր տեխնոլոգիաներ, նախագծային լուծումներ, թանգարանային ցուցադրության բովանդակային լուծումների, տեքստային նյութերի ու բացատրագրերի հիմքում ցեղասպանության ոլորտում վերջին տարիների գիտական ու նյութական մշակումներն են։ Թանգարանային մշտական ցուցադրություններում ամփոփվել են վերջին 7-8 տարվա հավաքչության շնորհիվ ձեռք բերված հազարավոր նորահայտ նյութերը, դրանց մի մասը ներկայացված են տպագիր, ինչպես նաև մուլտիմեդիայի և հպումով աշխատող էկրանների ձևով։ Ներկայացված են նաև բնօրինակ և եզակի լուսանկարներ, գրքեր և փաստաթղթեր։ Թանգարանային նոր ցուցադրական տարածքն ունի 12 ցուցասրահ, նախկին 3-ի փոխարեն։